Bă, iorum. Ասսու բարեարում։ Էքսպերտ Հայվանովիչ, վերնա Արմենիստան սամը ապասնի զենքյորում։ Արմենիստան սամը ապասնի զենքյորում լիլի մորտո։ Ուս բաջի։ Ապասնի։ Բացատրել։ Նայա։ Ազերա տանք։ Ատակա Արմենիստան պոստ, լիլի մորտո, զասատա յորում, տանք, պուշկա, դիրչ յորում, վերով կայկել յորում, գգրմ պոստ։ Ապաստի բաջի։ Ոչին, ոչին ապաստի բաջի, բաջի, ատելեսից էլ է կանեց, ահա, դե գուտ բայ, ֆոլովեր ինստագրամ լիլի մորտո։